Բարեցեց, բարի գալուստի մալիկ, փորձեր կայացնել մի քանի արխիդեաներ, որոնք ծմրանդեմ որոշել են ծաղկել, ավելի մանրամասն ասենք առաջ։ Մի քանի արխիդեա, որոնք գտնվում են ակվարիումի վրա, դա շատ լավ է, այստեղ տաք է և լուսավորությունը նրանց երիկում է, առանձնացված ճուտիկ, այն եթե չի ծաղկի, բայց ինչպես տեսնում եք, ունի շատ լավ աճող արմատներ, գտնվում է աճեցման փակ համակարգում, երևի ամենա օպտիմալ տարբերակը արխիդեա պահելու, առանձնացված ճուտիկ, սալատովի գույն, փորձեցի կատարել փոշոտում, ինչպես տեսնում եք, փոշոտումը անհաջող էր, սա այլ բույսը, մինի արխիդեա, սպիտակ գույնի, մի քիչ փոշոտ սրբելու ժամանակն է, ինչպես տեսնում եք, առատ արմատներ է աճացնում և երկու ծաղկի ճուղ, ինչը շատ ուրախացնում է, որովհետև բույսը նոր է առանձնացվել և այսպեսի արագ ծաղկունք ես ամեն դեպքում չէի սպասում։ Ասենք առաջ, մյուս արխիդեաները, որոնք ակվարիումի մոտ չեն, արդեն մյուս հատվածում են, ճուղը, ինչպես տեսնում եք, այստեղ ինչ դժվար է ցույց տալ, արդեն բավականին երկար է, բայց բույսը դադարում են զարմացնել, փորձեմ ցույց տալ մյուս ծաղկի ճյուղը, այնտեղ տերևների արանքում եթե կարող եք տեսնել, և իհարկե շատ ակտիվ աճեցնում է արմատներ, այստեղ այլ բույսեր, որոնք դեռ չեն ծաղկում, ևս մեկ բույս, ահա այսպիսի երկար ծաղկի ճյուղ, երկրորդ ծաղկի ճյուղը այն ցավոք չունի, ևս մեկ բույս, որը լավ հաճելիորեն զարմացնում է, տեսնում ենք ծաղկի ճյուղ այստեղ, և փորձեմ ցույց տալ նաև մյուս ծաղկի ճյուղը, այն մի քիչ թաքնված է, այնտեղ երևում է մյուս ծաղկի ճյուղը, ինչ է զարմացնում, որովհետև ծաղկի ճյուղը նոր եմ հեռացրել, գրեթե 20-25 օր առաջ, և նա միանգամից երկու ծաղկի ճյուղը որոշել է ծաղկել, սա չի ծաղկում, սա սերմի տուփ ունի, փոշոտում եմ կատարել, բայց այստեղ նկատվում են ոնց որ նոր կոկոններ, համոզված չեմ, ևս մի ծաղիկ, որը չի դադարում զարմացնել, աճման կետը վնասված է, բայց այն օփ իհարկե բոլոր նկարահանումների ժամանակ այսպիսի դեպքեր պատահում են, չի դադարում զարմացնել, ճուտիկը որոշել է ծաղկել միանգամից երկու կոկոն, հիմա փորձեմ ցուցադրել, միանգամից երկու ծաղկի ճյուղներ ուղղությունով խնդրում, մեկը ահա այս կողմից և մյուսը ահա այս կողմից, հերոս բույս, շատ եմ սիրում այս բույսը, այս մեկը շուտվանից փակ համակարգում է, չի ծաղկում, ծաղկման մեջ գտնվող, վիրանից ոչինչ չենք սպասում, այստեղ ծաղկի ճյուղ, դեռ մեկ հատ, մեկ հատն էլ է բավարար, այստեղ ունենք մեկ այլ ֆալենոպսիս, ծաղկի ճյուղ մեկ և կարծեմ այստեղ կար նույնիսկ երկրորդ ծաղկի ճյուղը, չէ, դեռ այս մեկն է, առատ արմատներ են աճացնում ծաղկամանի մեջ և տաքի հատվածում, ցույց ենք տալիս ռինխո ստիլիս, որը առաջի անգամ պետք է ծաղկի, այստեղ էլի թաքնված ծաղկի ճյուղ, այնտեղ արմատ տերևների արանքում, կծաղկի առաջի անգամ, կվայելենք ծաղկունքը, Միլտանիդիում, որը արդեն ծաղկման մեջ է, վեց կոկոմ բացվել են արդեն, շատ անուշ բուրմունք ունի, բայց շատ հետաքրքիր մի փաստ, բուրում է միայն առավոտյան, այստեղ դենդրոբյում, իսկ ասեին ունիս դենդրոֆալենոպսիս, կատարել եմ էլի փոշոտում, երեք հատը ստերմի տուպ են աճասնում, այս մեկը չհաջողվեց փոշոտումը, ևս մեկ ֆալենոպսիս, ծաղկի ճյուղը արդեն երկարում է, բայց այսքանով չենք սահմանափակում, ունենք ևս մեկ փոքր ծաղկի ճյուղ, անցնենք առաջ,
աճեցնում ենք մուխ փակամակարքում, դենդրոբիում բերիոդա, գրամատաֆիլում, մի քանի ռեանիմացիոն բույսեր, թարս ռեանիմացիայի տարբերակների մասին մեկ այլ վիդեո կնկարենք, և մեր վանդան, որը արմատները փաթաթված են ծիլանցիայով, մոխի տեսակ, բույսը կախված է, և այստեղ ինչ ենք տեսնում, ծաղկի ճուղ, հուսանք այս անգամ այնտեղ կերևան կոկոններ, և իհարկե աճեցնում ենք առատ արմատներ, և արմատի ծայրի հատված այսպես կարիչնիվի է դառնում և սրվում է, դա նշանակում է, որ արմատները ակտիվ աճում են, այստեղ հիմքում, և մեկ հատ էլ այստեղ արտերևների արանքից պաղկրված արմատ, որը աճում է, պտտում ենք դեպի լույսը, ինք այսպես վարակույրից կախված հավելյալ խոնավություն վարակույրից նույնպես։ Այսքանը, ուսով եմ վիդեոն ձեզ դուր եկավ, կլինի արդեն վիդեո, երբ որ ծաղիկները կծաղկեն, իսկ մինչ այդ կլինեն այլ վիդեոներ, ռեանիմացիա, ինչպես ռեանիմացնել բույսը, հաջողություն։